դե ֆակտո թուրքական իշխանությունները կարողացել են մարդկանց մոլորեցնել, այդ ատելության թույնով սրսկել, որ լավ եղավ, թո քիչ, արա քիչ ուտելը ինչ կապ ունի, որ մարդուն թուրքը գերի ա վերցրել։ Դուք չեք հասկանում, որ այդ մարդիկ հայ լինելու պատճառով են ընդ։ Թե ձեզ թվում է Ալիևն ասել է, լսի, սրանք շատ են իրանց ժողովրդին գռփել, շատ են իրանց ժողովրդին թալանել, արի որ արդարություն հաստատվի, հայ ժողովուրդը վերջականապես մի հատ սենց սիրտը հովանա, արի ես իրանց գերի վերցնեմ։ Ալիևը նրա համար այդ մարդկանց պատանդ վերցրել, որտեղ այդ մարդիկ հայ են, կարան ինչ-որ հարց լուծեն, գերի չեն հանձնվել, կամավոր պատանդառվել են, ասենք Մնացականյան Լևոն, դու մեզ ահագին նեղացրել ես ապրիլյանին, դրանից առաջ, հիմա մենք ենք քեզ նեղացնելու։ Եթե տենց ուզենաս դու մինչև վերջ մնաս երկու ոտի վրա եւ այլն, ուրեմն օքեյ, ժողովրդի չենք թողնելու դուրս գա, դնելու ենք, կոտորենք։ Ընտրի։ Մնացականյան Լևոնը զենքը վար չի դրել, ասես դայուս, դայուս։ Մնացականյան Լևոնը ասել է՝ ես իմ ժողովրդի համար զոհ կգնամ։